Մի երեք բրավոր պարկավ քեղտեց, երկրորդն էլ նստել էր վրի։ Ման վեր արել, թե ինչ էր արել, երեք ու հաստաղիկը դուրս եկ է, թաղում արեցինք պրսանք, հոս գնաց։ Դու գետին է մտնես, ստից մի ասա թքեմ քո երեսին, երեք եկե ինքն է սպանել, ձմեռվա կես տարի հայատում ձան վրեն կապել այ։ Կեզակ ու վրա ցնդուկան դեր գժանոցի գիշ։ Այս լալ երեխին կոյնա տարփա, ասա հիվանդ երեխին ինձ պետք է, որտակ ինձ ես կվճալ եմ այդ երեխուն։ Ձեր մաման է։ Ձեր 27 տարեկան տղան հիմա նստած լաց է լինում, ու դուք ծառը դեմքով նստած եք այստեղ։ Ձախողված փորձեր դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը աշխատում է ձեզ համար, եթե առաջինն եք ուզում տեսնել բոլոր տեսանյութերը, սեղմեք այ այստեղ, բաժանորդագրվեք սեղմելով այստեղ։